Գիտելիքի օրը կրթության ոլորտի շատ աշխատակիցների համար արդեն 6-րդ անգամ ուսումնական տարին սկսվում է օգոստոսի 31-ից, երբ գնում են Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում ոչ միայն հայրապետական օրհնություն ստանալու եւ առաստված միասնական աղոթք ուղղելու, այլեւ ինքնամաքրվելու եւ հոգեվոր ներուժ ստանալու համար։ Օրհնություն ստանալով վեհապարից մենք նոր լիցք ենք ստանում, հոգևոր լիցք, որը մեզ խիստ անհրաժեշտ է մեր գործնեության ընթացքում։ Օրհնվելու կարգը ինձ համար գոնե նշանակում է մի անգամ ևս Աստծո առաջ ճանաչել, թե դու ինչքան թերի ես, ինչքան պակաս բաներ ունես եւ ինչքան շատ ջանք պիտի դնես, որպեսի դառնաս լիակատար։ Պատմական, մշակութաբանական եւ գաղափարական կապերով եկեղեցին եւ կրթությունը անկախտելի են եւ ոլորտի աշխատանքները լիարժեք իրականացնելու համար օրենքներին ապավինելուց առաջ նախ հարկավոր է Աստծուն ապավինել, ասում է Արմեն Աշոտյանը։ Ամենայն հայոց կաթողիկոսը եւս վստահ է, Աստծո օրհնությունը կօգնի հայոց զավակներին իրենց գիտելիքներով ապահովել երկրի առաջընթացն ու բարօրությունը։ Մենք վստահ ենք, որ տիրոջ օրհնության ներքո մեր մանկավարժների ներդրած ջանքերը առատապես պիտի արդյունավորվեն ավետարանի խոսքի համաձայն տալով մեկի դիմաց 30, 60 և 100։ Մենք պիտի ցանկանք, որ մեր մանկավարժների հոգատար խնամքի և դաստիարակության ներքո կրտվեն, հասակ առնեն արժանավոր ուսյալ զավակներ ազգի։ Վստահ եմ, որ սա այն ավանդույթն է, որը շարունակական են լինելու անկախ նրանից, թե ինչպիսի քաղաքական լուծումներ կարող են տրվել կրթության և գիտության նախարարի պաշտոնին, որովհետև Մայր Աթոռի և Վեհապար Տիրոջ վերաբերմունքը կրթության ոլորտի նկատմամբ այնպիսին է, որ տարիների ընթացքում մեր և եկեղեցու միջև համագործակցությունը գրում է ոչ միայն ծրագրային և առարկայական բնույթ, այլ նաև մեզ համար կրթության ոլորտի մասնագետների համար կարծեք թե դարձ շրջանը սյուր լինի, քանզի երբ կար եկեղեցին և չկար պետությունը, ապա կրթության դերը և առաքելությունը ստանձնել էր հայոցը, հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին։ Ուսումնական տարին հաջողությամբ սկսելու և ավարտելու նպատակով աշակերտների համար ևս օրհնության կարգ է անցկացվում։ Արդեն մայրաքաղաքի եկեղեցիներից մեկում աղոթքն առաստված են ուղում դպրոցականները։ Բարձր տրամադրությամբ, մեծ հույսերով, որ պետք է լավ սովորի, եկանք Տեր Հոր, օրհնությունը ստացանք։ Համերգային ծրագրով ամփոփում են ամառային արձակուրդների վերջին օրն ու վստահեցնում, նոր ուսումնական տարվան պատրաստ են։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։